Ժամանակին ինչ իրենք չեն արել, այսօր ուզում են Փաշինյանը անի։ Մարտին Յորգանցը հետևում է հայրենիքում կատարվողին։ Ֆրանսիայ հայր երկիչ երկահան Մարտին Յորգանցը Սպյուրքահայ այն արեստագետներից է, որտեղ եւ երկար տարիներ մնակվում է Ֆրանսիայում եւ Կանադայում, մշտապես ակտիվորեն հետևում է հայրենիքում տեղի ունեցող իրադարձություններին։ Երկիչը առաջիկայում պատրաստվում է գալ հայրենիք։ Հենց Հայաստանի հողերուն վրա ալամ Համերգներ էլ կլա, ամեն ինչ կլա։ Հայաստանը ես շատ կսիրեմ, կպաշտեմ Հայաստանը, ասում է Յորգանսը։ Նրա հետ հայկական ժամանակի զրույցը ներկայացնում ենք առանց փոփոխման։ Պարոն Յորգանս, Հայաստանում կրկին ներքահայական իրավիճակը լարված է։ Հետևում եք՝ տպավորությունները հերրwitz ինչպիսին են։ Հերոսատեսությամբ հետևում եմ, բայց իսկապես չգիտեմ թե ինչ կդառնա։ Մենք հերրwitz չեն կարող ասել թե ինչ կլինի։ Գարցում եմ, այն մարդիկ չեն կարողանա ոչ մի արդյունքի հասնել, ինչ ու չեն կարողանա, որովհետև parzapes Արցախը phrkerը ու իրենց խոստումները անելը այդքան հեշտ բաներ չեն։ Ռուսաստանն է ցե կախված շատបាន։ Ես քաղաքականության հետ շատ կապчуնիմ, բայց հերվում ինչ որ կտեսնիմ, այն է, որ այն մարդիկ չպիտի կարողանան բանը ասել։ Հակառակը, ավելի վնաս պիտի տան հայրենիքին։ Անկարելի բաներ են իրենց արածները ու ասածները։ Հայաստանի ներքին բաները շատ լավ չեմ գիտել, բայց այն ինչ կտեսնեմ եւ կզգամ, հետեւյալն է։ Ժամանակին ինչ իրենք չեն արել, ներկա անդիմադ իր առաջնորդները, որոնք երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում եղել են իշխանություն, այսօր կուզեն, որ Նիկոլ Փաշինյանը անի։ Ժամանակին պետք է ըլլար այս բաները։ Ժամանակին պետք է այս մարդիկ միասին ցեղան նստեին եւ ամեն ինչ մտածեին։ Գարցում եք ապատերազմից հետո անդիմադիրների գործողությունները ել ավելի են կայ ապակայունացնում Հայաստանի դրությունը եւ ել ավելի դժուլացնում։ Հայաստանը այս բանին շատ դժուլացած է։ Հայաստանը ապատերազմի մեջ մտնելու վիճակчуներ։ Պատերազմը չպետք է թույլ տային ահավասիկ ահագին զոհեր են տվել։ Այս վիճակով մենք չենք կարող կանալ նոր պատերազմ եւ լարվածություն հրահել։ Իսկ Սպյուրքում Ինչ դրամատրություներ են դիտում։ Ես միայն իմ անունից կգրնամ խոսալ, ալ ոչ թե ամբողջ սփյուրքահայության։ Իմ տեսածը սա է։ Ժամանակին մոտավորապես 1988 թվականին ես երկմը ունեի, որ կերկեի Համալերիի մեջ։ Այս երկի անունը՝ Սեր և Միություն էր։ Ինչ կուզեմ ասել։ Եթե Սերը և Միությունը մեր ազգի մեջ գոյություն չունենան, մենք ոչինչ չենք կրնա հասնի։ Հայաստանը իրավունք ունի երկու առավել եւս 10 20 մտկերի տեղի բաժանվելու։ Իրաւունք ունի զած-զած մտկերի։ Մենք պետք է խելացի լանց եւ իրար հարգենք։ Միայն այս ձեւով կրնանք այս վիճակը ելնել։ Ձբախտաբար, այսօր այդ միասնությունը շատ է նվազել։ Հերմից եւ տեսնում եմ, որ ժողովուրդը բաժանված է, ասոնք շատ կուտա, մեջ, ինձի շատ անհագստություն կուտա եւ սփյուրքին մեջ ինձիպես հազարավոր մարդկանց համար անհագստություն կստեղծի։ Ես երկիչ մնամ, որ Հայաստանին եմ սիրահարված եւ ինչել որ Ըլլա Հայաստանի կողքին եմ։ Ըստ ձեզ, ինչի՞ հայաստանում կկայունացնի իրավիճակը։ Պետք է սпасել, պետք է մտածել, բայց ամենա կարևորը միասին Ըլլալ։ Այս վարքյանին մեզ մնում է միայն սпасել, այլ գործողություն անկարելի է։ Ինձի համար անչափ կարևոր է փոքրերի ուսումը հզորացնել եւ հետագայի համար ապավինել իրենց վրա։ Անոնք են իմ ապագան։ Այս գրիվներով եւ պարակտուներով տեղը չենք հասնի։ Մեզի համար կարևորը ապագայի մասին մտածելն է, իսկ դրա համար vorakyal կրթություն է պետք։ Այնինչ այսօր չեն կրնա անել, պիտի անենք 20 տարի հետո, բայց այդ 20 տարի հետոին պիտի պատրաստվենք մեր փոքրիկներին։ Պատրաստվում ենք արդյոք առաջագայում այցելել Հայաստան։ 34-ը տարի է ամեն տարի գուգամ, բայց այս վերջին երկու տարիները, որ կոവിഡ്ը երեսեն չկրցացալ, այս տարի մի 2-3 ամսից անպայման պիտի գանք։ Առաջին անելիկըս մեր զինվորների գերեզմաններին айցելելն է։ Իհարկե, իրancs ընտանիքերուն չեմ գիտեր։ Ինչ ասել, որովհետև այնքան դժվար իրավիճակի մեջ են հայտնվել, որ ինչ չեմ ասեմ, անիմաստ կթվա։ Կուզենամ անպայման տեսնել այն տղաներուն, որոնք այսօր պատերազմի պատճառով ոտքյունին, ձերքյունին պետք է տեսնեմ, խոսեմ, հասկանամ։ Ինչ պիտի իրենց օկնեմ։ Ձեր մախտանքը Հայաստանին եւ հայ ժողովրդին գemaakt են որ մեր ժողովուրդը սիրով եւ միաբանությամբ ապրի աշխاتی որովհետեւ կրիվներով եւ ծույլերով բանի չենք հասնի չեմ ուզում որ հայաստանը տկար վիճակի մեջ լը ադոր համար ձերքես եկած ամենը կենեմ մեծ ընկերական եւ ազգային բարևներս եմ ուղարկում իմ ազգին ես հայաստանի ամեն մի անձի շատ կսիրեմ մանավանդ Թոքրիկներուն Մայիսի 12-ին Դուշանբայում տեղի ունեցել Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը, որի ընթացքում մտքեր են փոխանակվել տարածաշրջանային կոմունիկացիաների եւ տնտեսական կապերի ապահովաշրջապակման, համանաշխատման եւ համանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ստեղծման, ինչպես նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեվ հարաբերությունների կարգավորման պայմանագրի վերաբերյալ։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թեվան Պողոսյանը մեսսաժը ցրեցում անդրադառնալով այդ հանդ թեև համանացմա եւ համանազատման հարցերով հանձնաժողովի աշխատանքները Պետք է մեկնարկեին ապրիլի ավարտին, սակայն ժամկետները խախտվել են, ասած որ այսօրվա դրությամբ որևէ գործընթաց հոգուտ Հայաստանի չկա։ Հայաստանը հայազգը եւ Արցախը չեն բարձրաձայնել միասնական մտեցում։ Արցախի համար կարխավիճակի հարցը կարմիր գիծ է։ Հայաստանը դրան չի օժանդակում։ Ասում են վեց առաջարկ են ներկայացրել, դրանցում գուցե գրված է այն ձևակերպումը, որ գործող իշխանությունները անկախությունից այն կողմ ոչինչ չեն ընդունելու։ Ինչու են հրաπαրակում, երբ խոսում են անվտանգությունից, որոնք են դրան մեխանիզմները եթե խաղապահ ուժերի տեղակայումն է պետք է հստակեցնել ՌԴ արևմուտք այսօրվա արջակազմանցածում հնարավորություն լինելու է որ այլ մեխանիզմներ ներմուծվեն բացի ՌԴ խաղապահ ուժերը ադրբեջանի կողմից բաց գործընթացը հրաπαրակել է իր հինգ առաջարկները իր համդրության իրազեկել է այդ կետերի համար պայքարում է Պայքարնel հասել է նրան, որ ԵԱՀԿ ՄԽ համանախագահող բոլոր երկրները միշտ խոսում են թե շատ ուրախ են, որ սկսվելու են բանակցություններ Ադրբեջանի 5 կետերի հիման վրա։ Անդրադառնալով Հայաստանի իշխանության այն պնդմանը, թե բոլոր հանդիպումների մասին Իրազեկվում են Արցախի իշխանությունները Պողոսյանը նշած որ հרץ է առաջանում ինչ են իրազեկել որ Արցախի այժն հայտարարությունը ընդունել ասելով մեզմենակ չթողնեք պետք է պայքարենք ինչ վերաբերում է ՀՀ ԱԳ նախարարի եւ վարչապետի կողմից ղերիների վերադարձի գործընթացին անդրադառնալուն Թևան Պողոսյանը նշեց մեկ անգամ չեմ ասել որ ադրբեջանը ղերիների հרץը պահելու է որպես առևտրի թեմա մեր տղաների որևէ խումբ վերելու համար ՀՀ-ն գինը վճարում անկախ նրանից թե ով է միջնորդը հիմա պետք է դիտարկել ինչ չեւ աշանուն գերիների նոր խումբը Փաշինյանը Նիդերլանդներում ասաց ինչ քարտեզներ ունեցել ենք տվել ենքի 엘բանչունի վճառելու դրա համարэл չեն ուղարկում գերիներ հիմա էլ նոր բանի պահանջ են դրել դելիմիտացիա դեմարկացիա եւ խաղաղության պայմանագիր ադրբեջանն ամենասկզբից էլ իր համար pašar է ձևավորել որ միջտանալու բան ունենա մեր զրուցակիցն է իրավապաշտպան Վարդան հարությունյանը նա անդրադարձել է 1968 թվականին կարմիր հրաπαրակում տեղի ունեցած ցույցին Երբ 8 այլախոհեր բողոքում են խորթային ձորքերի Չեխոսլովակիաներ խոժմանդեմ։ Աստիراվապաշտպանի երբ մարտիկ դուրս են գալիս Սուսահատ բողոքի, նրանք չեն մտածում արդյունքի հետևանքների մասին։ Ոմանք մարդկանց համար կարևոր է սեփական քաղաքացիական իրքնորոշումն արտահայտելը։ Վարդան Հարությունյանը կարծում է, որ բարոյական հեղինակությունները, օրինակ Անդրեյ Սախարովը մեծամասնության աչքերում հեղինակություն են դառնում։ Նրանց սկսում են լսել, երբ արդեն ուշ է։ Մեծամասնությունը իր հերթին սիրում է ثيرախավորել մեծություներին, քանի որ մարդկանց թվում է, թե դրանով իրենք են մեծանում։ Ընդհանրապես, ըստ ժավապաշտبانی, սոցցանցերի դարում հեշտ է ովևէ մեկի ثيرախավորելը։ Հեշտ է չիմացած բաների mass-ին կարծիք կարծի կարծի արտահայտելը։ Խոսելով ժամանակար ժամանակ մոդայիկ դարձող լյուստրացիա հասկացության մասին Վարդան Հարությունյանը նշում է, որ այդ բարը սովորաբար սխալ է գործածվում։ Իրականում դա ոչ թե ինչ-որ մեկին անարգանկի սյունին գամելն է, այլ հասարակական համերաշխության ճանապարհ փնտրելը։ Երբ նախկինում այս կամային պատճառով բարիկադների տարբեր կողմերում հայտնված մարդիկ միասնաբար պայքարում են իրենց ճշնամացած ցարիքի դեմ։ Պետք է անցյալը դարձնել աստիճան, որից կարելի է բարձրանալ հաջորդ աստիճանին։ Դա ըստ հաղորդման Յուրի վերաբերում է թե՛ մեր խորթային անցյալին, թե՛ հայ-թուրքական հարաբերություններին, թե երրորդ հանրապետության պատնտանը Վայոզորի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնը մայիսի 14-ին ժամը 21:06-ին ահազանգ է ստացել որ քաղաքացին գնացել է Ջերմուկ քաղաքի Ջրալու կոչվող տարածք նրա հետ հերախոսային կապն ընդհատվել է 안драժեշտե փրկարարների օկնությունը ինչպես armenpress-ին տեղեկացրին հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից դեպքի վայրը megenl այն փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտ ական հաշվարկ ըստ աղբյուրի ժամը 21:26-ին փրկարարները սկսել են вороնոգական աշխատանքները փրկարարները գտել են քաղաքացի ղհ-ին ծնված 1956 թվական Մայիսի 14-ին ժամը 23:15-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնահանձն կստացվել, որ Երևանի Կոյունի փողոցում քաղաքացին ընկել է փոսը։ Դուրսբերելու համար անդրաժեշտ է ֆրկարարների օկնությունը։ Այս մասին տեղեկացնում է Արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Դեպքի վայրն ունենալ Աին ք. Զայերեվան քաղաքի ֆրկարարական վարչության հրշեջ ֆրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ եւ ֆրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության ֆրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի ֆրկարարական խումբը։ Պարզվել է, որ քաղաքացին ընկել է նախկին ճոպանուղու շահագործվող շինության երկրորդ հարկից եւ վնասվել։ Ֆրկարարները ԴԽ-ին ծնված 2002 թվականի վնաս մոտեցել շտաբօգնության ավտոմեքենային վերջինս հոսպիտալացվել է հերացի տիպ 1 հիվանդանոցային համալիր